ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայ ջանաման օր, հայկական զատիկ 13563 թվական։ Արցախ արդակին գործոս նախարարության հայտարարությունը Շուշիի հայ բնակչության չարթերու դարելիցի կապակցությամբ։ Հայ ուխտավորները ռուս խաղաղապահների ուղեկցությամբ այցելել են դադիվանք և ամարասվանական համալիրներ։ Ռուսական օդուժի երկարադեպ թաթարի հետ կրկին ռմբագոծեր Իդլիբը։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Կիլիկիայի Հայդարլար հրափոխային լիճը։ Քիտական հանրության թադին հանձնվեց ավպակարանի շուշանավանքը աշխատությունը։ Զարթոնք, Հայաստան և Արցախի բարի պետական անսամբլները կհանդիսանան համատեղ համերգով։ Մարտի 21-ին քարնանային գիշերը հավասարի օրը Երևանի մեջ նշեցին հայ ջանաման օրն ու զադիգը։ Վաղնչական ժամանակները հայերը նոր դարին թիմավորեր են մարտի 21-ին քարնանային գիշերը հավասարի օրը, որը բադահական չէ։ Բնությունը հարություն գարնե քարնանը սկիզբը, այդ պատճառով էլ այդ օրը հայ մարդը վերաձեր է նոր դարի ու նշած է ցնցալի դոնագադարության որով պարապաները բնության զարթոնքը։ Այդ օրը հայ արորդիները կնշեն Վահակնի ծնունդը, որը հին հայերու գլխավոր դոնը կհամարվի, իսկ օրվա խորհուրդը գրագը։ Այսօր կան փազում ծովորույթներ, որոնք կպահպանվին հիմնական քյուղերու մեջ արևմտահայ մշակույթը գրողներու հաջորդ ծերունդներու շրջանին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանն իր շնորհավորական խոսքի մեջ նշեց, որ այսօրով առավելապես կարևոր է այն փոփոխությունները, որը հայ մարդը պետք է գադարե իօգուտ իր երկրի և հայրենիքին, նոր դարին սկսելով աշխարհի հանդեպ մտածելակերպի փոփոխությամբ, քան զիանգ է կախված է նաև ավելի հզորաբակա ունենալու ակնկալիքները։ Պետք է մտածել հայրենիքը շենացնելու ուղղությամբ, որովհետև հայրենիքը գործնելով մենք կգործնենք մեր մեկ մասը, իսկ ավանդույթներու բաբանումը գենթատրե ինքնության բաբանում, որը մեզի կօգնե կառուցել ավելի հզորաբակա։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է Շուշի հայ բնակչության չարթերու դարելիցի կապակցությամբ։ 101 տարի առաջ այսօրը Ադրբեջանի Հանրապետության իշխանությունները թուրքական կանոնավոր բանակի և բազմաթիվ զինված ավազակախումբերու հետ համագործակցությամբ կազմակերպեցին Շուշիի հայ ազգաբնակչության գոտորածը, քրեթե հիմնովի նվիրելով Արցախի պատմական մայրաքաղաքը։ Շուշի ցեղասպանությունը արհեստական օրեն ստեղծված Ադրբեջան կոչվող պետության Արցախի նկատմամբ զավթողական քաղաքականության առաջին դրսևորումն է։ Այդ հրեշավոր հանցագործության արդյունքին հազարավոր հայերը սպաննվեցան, դասնյակ հազարավորները ստիպված եղան լքել քաղաքը, ոչնչացուցին հայկական մշակութային ժառանգությունը, թալանեցին մարդկանց ունեցվածքը, բղձվեցան սրբավայրերը։ Այս ողբերգական իրադարձությունը աստական էր այն քաղաքականության, որը Ադրբեջանը պետք է որդեգրե հետագա դասնամյակներու համար։ Այն հանգամանքը, որը Բաքուի և Անկարայի ցեղասպան քաղաքականությունը չարժանացավ միջազգային հանրության համարժեք քննադատականին, իսկ ոճրագործները մնացին անբադիժ։ Որ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ և միջազգային ապեգիչներու ներգրավմամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին նոր ագրեսիա սանձազերծի Արցախի թեմ, թավադրաբար դիրանալով հայոց փերթաքաղաք Շուշիին։ Արցախահայությունը երբեք չի աշտվել Շուշիի կորուստի հետ։ Շուշին եղած է, գա և կմնա Արցախի անբաժան մասը։ Արավելագույն չանկը կգադարեն Արցախի քրավիադարացներու դեօկուպացիայի և պատմական արդարության վերականգնման համար։ Ռուս խաղաղապահների ուղեկցությամբ դադիվանք վանական համալիր և ամարաս քրիստոնեական վանք այցելեր ավելի քան 100 ուխտավոր։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին հայտնած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հայ ուխտավորներու խումբը ռուս խաղաղապահ զորախմբի ուղեկցությամբ այցելել է դադիվանք վանական համալիր։ Ռուս խաղաղապահները նաև ապահովված են հայ ուխտավորներու անվտանգությունը ամարաս քրիստոնեական վանք այցելության համար, որը կգտնվի Արցախի մեջ, գողմերու սահմանազատման կիդյան միջական հարևանությամբ, նշած են Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարութենեն։ Մարտի 21-ին ռուսական օդուժը հարված հասուցեր է Սուրիայի հյուսիսին գտնվող Իդլիբ նահանգի մեջ գործող թուրքամետ համբավորումներու զինյալներու դեղակայման վայրերուն։ Ռուտերս գործակալության տեղեկություններով ռուսական օդանավներու հիմնական թիրախը սահմանին գտնվող Բաբելհավայի շրջաններ։ Թուրքիայի հովանավորությունը վայելող սուրիական ասկային փանակ համբավորման դվյալներով Գիրագի Երեկոյան ռուսական կողմը բալիստիկ հրթիռներով հարվածներ հասուցել է նաև սահմանյան միջական հարևանությամբ գտնվող Քահ քաղաքին մեջ տեղակայված փախստականներու ջամբարին հարող տարածքներուն։ Սուրիայի հյուսիսին մեջ փրկարարական աշխատանքներ իրականացնող Սպիտակ Սաղավարտ ներգազմագերպության ներկայացուցիչները կբնթեն, որ ռուսական օդուժը ռմբագոծել է նաև Սարմատա քաղաքի հարևանությամբ գտնվող Գազի պահեստարանը։ Արևմտյան Հայաստանի Հաթայի հրափոխային Հայդարլար լիճին մեջ մեծ թիվով չվող թռչուններ գաբրին։ Գիլիկիայի Դավրոսի Լենաշխտայի մեջ գտնվող Ամանոս լեռներու փեշերուն ժայռերու մեջ կդարածվի Հայդարլար լիճը, որտեղ դիտարկված են և քրանցված թռչուններու 20 տարբեր տեսակներ։
Հրափոխային լիճը քրավիճ բնակավայր է թռչուններու համար, քանի որ Քարնանը անորմալ գերեզ է գծած քվիչրային երիցուկներով, իսկ շրջագապուսականությունը փակացած է եղեկներեն եւ ծառերեն։ Թեև հարաճիգամիսներուն լիճի մեջ միգրացվող թռչուններու դեսակներու քանակը գավելնա, հասայի քաղաքապետարանը երբեմն ցուր գավելցնե հրափոխային լիճի ցամքումը գանխելու համար։ Այս վայրը հիրավյարը մդյան Հայաստանի դեսարժան վայրերն է։ Բակարանի Շուշանավանքը քիրքը նվիրված է հայկական Վահմիշնաթարյան ճարտարապետության յուրօրինակ հուշարձաններեն մեկի՝ Բակարանի Սուրբ Շուշան, Վեց Խորան եկեղեցի և Շուշանավանքի Վանական համալիրի պատմաճարտարապետական և աղբյուրագիտական քնությանը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ քիրքը քիդական աշխատություն է, որը դպագրվել է Երևանի մեջ Դոմ Մոսկվի Մոսկովյան մշակութագործարարական կենտրոնի նախաձեռնությամբ, Քարեքին Փ. ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ։ Հայերեն, ռուսերեն և անգլերեն աշխատությունը քրված է 6 ամսվա ընթացքին։ Հեղինակներն են Գրիգորն Ալբանդյանը, Արսեն Հարությունյանը, Աշոտ Հակոբյանը։ Վանքը դերակայված է Ախուրյան քեդի ցախապին, Քարքարոտ փլուրի քակաթին, որտեղ են քեղեցիկ դեսարան գծածվի թևի պատմական բակարան։ Շուշանավանքը այսօր հայտնվել է երկու պետություններու Հայաստանի և Թուրքիայի սահմանակիցին։ Այն բարբերաբար վնասված է ոչ միայն բնական աղետներեն, այլև մարդկային քորձելագերբեն։ Տեղափնակներու վկայությամբ վանքը բազմիցս քնթակագործվել է Թուրքիայի կողմէ։ Հայաստանի և Արցախի բարի պետական անսամբլները մարտի 28-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնին կներկայանան համատեղ զարթոնք համերգային ծրագիրով, փորձելով թերական հույզեր փոխանցել հայկական ժողովրդական բարի երկրպագուներուն։ Համերգային ծրագիրը կսկսի զարթոնք բարով Խաչատուր Ավետիսյանի հրաշալի ստեղծագործությամբ, որու բեմադրության հեղինակը Գագիկ Կարապետյանն է։ Անսամբլի տնօրեն Էրիկ Չանչուրյանը վստահ է, համերգը ժողովրդին հնարավորություն կտա լիցքաթափվելու լավ ժամանակ ունենալու։ Այսօրվա համար նախադեպաց ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ Վահակնի ծնունդը ստեղծագործությունը։ Եսօրվական պահճական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։